Schulen. Jetzt sind wir in Kantonen, Kantonen oder die Kolo. Das ist das Punkt, das ist das Punkt, das ist das Punkt, das ist das Punkt, das ist das Beratz Argumentnere, Kapazitäten, wo da ist Kapazität, die Gantel kann man in den Stessatik, in den Sultanikin, in den Savarin, in den Storerin, in den Melabadai. Այս կան բան որով ընտրեմ, երբ ընտրեմ, եթե հարցեր բողերանում։ Ես մի բան էլ ավելացնեմ, խնդիրը այստեղ Արայիկ Հարությունյանը չէ, Արայիկ Հարությունյանը կգնա, կգա Պողոսյան Պետրոսը, այստեղ ուրեմն չափորոշիչների խնդիրն է, համակարգ փոխելու խնդիրն է, որովհետև մեկը գնա, այն մյուսը կգա, կշարունակի մյուսի գործը ինչպես որ այսօր շարունակվում է 91 թվականից ստեղծված ընդունված ծրագրերն ու գործերը։ Դրա համար ընդունում եմ, որ այդքան մենք տեղի չտանք անձի, մենք անձը կգնա, ուրիշ անձ կգա, չափորոշիչներ ապես փոխել, հետո այսօր մեր երկիրը շատ ահավոր ծանր վիճակի մեջ է, հարգելի հայրենակիցներ, ներսից ուզում են վերացնել մեր մշակույթը, կտրեն մեր լեզուն, դրսից թշնամին կանգնած ատամները սրած մեզ է սպասում, որ գա արձակվի վիշապի նման մեզ ոչնչացնի, ու իզուր չէ մի քանի օր առաջ հայտարարություն եղավ աշխարհազորայիններ ստեղծելուն, որի որ ես այդքան լավ տեղյակ չեմ, ես կխնդրեմ պարոն Գասպարյանին մի երկու խոսքով ներկայացնեք այդ աշխարհազորայինների վերաբերյալ այդ պատմությունը մեր։ Երևի ստեղ չէ, դա գրել է կամ այս հարցազրույցին աշխարհազորի եթե լրագրողներին Վերադառնալով հա թեմային երկու հարց, հիմնական քննադատությունը, որ հնչում է, այն է, թե ինչու որոշվեց հենց Արայիկ Հարությունյանի հրաժարական, ի վերջո սա ամբողջ կառավարության ծրագիրն է իրականացնում Արայիկ Հարությունյանը, և դուք էլ նշեցիք, որ սա համակարգային խնդիր է, այս դեպքում ինչու չպահանջել իշխանության հրաժարականը, այլ միայն Արայիկ Հարությունյանի, խնդրում եմ այս հարցին դուք որոշեք ով պատասխանի, և հաջորդ հարցը կուղեմ արդեն պատասխանից հետո։ Եթե դեմ չեք, ես երկու բառով ասեմ, ինչու Արայիկ Հարությունյանի, այստեղ մենք դեֆակտո իրենց հենց ուսում ենք դրա մասին, ասում ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականի մեկ օր շուտ պահանջելը կամ հրաժարական տալը կփրկի բոլոր այն մնացածին, ինչի մասին որ խոսում ենք, ինչքան ուշացավ ենքան խորացնելու հարցը, ինչքան ուշացավ, այնքան խնդիրներ են առաջ գալու։ Սա հնարավորություն է տրվում, որպեսզի խելքերը գրուպները հավաքեն և հետ կանգնեն ապազդային ծրագրերից։ Մենք իհարկե, եթե նման ձև շարունակվեց, որ Արայիկ Հարությունյանը 4 կարևոր ոլորտ է այսօր ղեկավարում։ Մենք իհարկե քանդում, եթե տեսեք, ես խորհուրդ եմ տալիս, եթե ավելի խելացի եթե գտնվեն, մեկ օր շուտ այս հարցը, այս պահանջը կկատարեն և դրանով կփրկեն հետագա զարգացումները։ Այլապես, այո, վաղը հրադարանել ենք ընդհանուր համակարգային փոփոխության, ես ոչ նորություն եմ ասում, ոչ էլ վախենում եմ դրա մասին խոսելու, որովհետև իսկապես, եթե հարցը չի լուծում, դրանով չեն տեսնում, որ խորանում, չեն տեսնում, որ ժողովրդը արթնանում է, աչքերը բացում է, ավելի, այսպես ասած, պատկերացումները ավելի հստականում են կամաց կամաց, և ինչու չեն նաև, ասեք, բաղը երկրորդ հարցը կարող է առաջ գալ։ Այո, ես ուղղակի սա հնարավորություն է, որպեսզի խելքերը գլուխները հարկի։ Ձեր հարցին ես մի նախադասության պատասխանեմ, ասում եմ կուլ, քեզ ասում են, կուլը դու հասկացիր։ Ես մեր բարոյին ասեմ,
մենք քաղաքական պահանջ չենք դնում եւ ça քաղաքական շարժում չէ։ Երբ մենք փորձենք պահանջել ամբողջ կառավարության հրաժարականը, դա նշանակում է թացի չորի խառնել, որ